Սյունիքի մարզի ընդհանուր իրավասությունների դատանում տեղի ունեցավ Քաջարան քաղաքի մշակույթի տան մոտ գտնվող զբոսայգում տեղի ունեցած հանցագործության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի հերթական դատակնությունը։ Քաջարան քաղաքի մշակույթի տան մոտակայքում գործող սրճարանի բացօթյա հատվածում վիճաբանել են Սահակ Սահակյանը, Գևորգ Թոսունյանը, Հակոբ Թոսունյանի որդին և Գրիգոր Պապյանը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Հակոբ Թոսունյանի մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա Նոնա Հարությունյանի և նրա որդու առողջությանը ծանր վնաս պատճառելու սպառնալու Ալիքով հարկադրել է Նոնա Հարությունյանին տալ ցուցմունք եւ օժանդակել է առանձին պաշտոնատար անձանց առանձնապես ծանր հանցագործության վերաբերյալ քնվող քրեական գործով կեղծապացույց ստեղծելու։ Թոսունյանի կալանավորման համար հիմք է հանդիսացել Նոնա Հարությունյանի ցուցմունքը։ Դատաքննության ընթացքում որպես ՎԿ դատարան է հրավիրվել Նոնա Հարությունյանը։ Քննության ընթացքում վերջինս իր առավել վկայություն էր տալիս, հարցադրումների ընթացքում հիմնականում չեմ հիշում պատասխաններ տալիս։ Ասում են, որ հրապարակախոսությունը ՎԿ-ն նշել էր, որ Թոսունյանը զանգահարել էր իրեն և սպառնացել, սակայն դատաքննության ընթացքում հայտնի դարձավ, որ Թոսունյանի հեռախոսից Նոնա Հարությունյանը մուտքային զանգեր չի ստացել։ Թոսունյանի պաշտպան Վահագն Մանուկյանի վերը նշված փաստի վերաբերյալ հարցադրումից հետո դատարանում Նոնա Հարությունյանի վիճակը վատացել է և ՎԿ-ն տեղափոխվել է հիվանդանոց։ Դատական նիստը հետաձգվել է։